Ողջույն սիրելիներս, ուրախ եմ ձեզ տեսնել հայկական խոհանոց ալիքում։ Եթե ցանկանում եք պատրաստել արագ, առողջարար և համեղ ուտեստ, ապա տապակած սունկն ու սպանախը լավագույն ընտրությունն է։ Այն կարող է ծառայել որպես խավարտ և թե որպես հիմնական ուտեստ, շատ համեղ է ստացվում, անպայման փորձեք։ Մեզ անհրաժեշտ են շատ քիչ բաղադրիչներ։ 3 կապ սպանախ, 500 գրամ շամպինիոն, 4 ձու, աղ, սև պղպեղ, մի փոքր ձեթ, սերուցքային կարագ և 2 ատամիկ սխտոր։ Քանի որ իմ ձեռքի տակ փոքր սնկեր են, մեկ սունկը բաժանում եմ 4 կամ 6 մասի։ Եթե գնել եք խոշոր սունկ, կարող եք կտրել օղակաձև։ 3 կապ սպանախը լավ լվանալուց և չրչքամելուց հետո ոչ շատ մանր կտրատում ենք։ Սունկը պատրաստելիս ես սոխ չեմ օգտագործում, քանի որ ըստ իս սոխը ամբողջությամբ չեզոքացնում է սնկի նուրբ համը։ Կավելացնեմ ընդամենը 2 ատամիկ սխտոր։ Ավելի նուրբ համ ստանալու համար կարելի է օգտագործել սխտորի փոշի։ Սիրելիներս, եթե գտնվում եք պահքի մեջ, կարող եք պատրաստել այս ուտեստը բաղադրատոմսից հանելով ձուն և սերուցքային կարագը, այդպես էլ ստացվում է շատ համեղ։ Հաւկիթների վրա ավելացնում ենք աղը ճաշակի, մի փոքր սև պղպեղ և մի լավ հարում ենք։ Քանի որ այս ուտեստի բոլոր բաղադրիչները համեղ և օգտակար են, շատ համեմունքներ չենք օգտագործում։ Սև պղպեղը և աղը լրիվ բավարար է։ Տապակի մեջ լցնում ենք մի փոքր ձեթ, թողնում ենք մի լավ տաքանա, այնուհետև ավելացնում ենք մանրացրած սունկը։ Սունկը մոտ 5 րոպե տապակելուց հետո այսպես գեղեցիկ կարմրում է։ Ժամանակն է համեմենք աղով և սև պղպեղով։ Եթե աղը ավելացնենք ամենասկզբից, սունկը բավականին հյութ կարձակի և այն ոչ թե կտապակվի, այլ կշոգեխաշվի։ Այնուհետև կավելացնենք սպանախը և վերջում մի փոքր աղ, որպեսզի աղը ուտեստի մեջ համաչափ տարածվի։ Ջուր չենք ավելացնում և շատ շոգեխաշելու անհրաժեշտություն էլ չկա, ընդամենը 4-ից 5 րոպե և պատրաստ է։ 2 րոպե անց սպանախը ունի այսպիսի գեղեցիկ անուշ գույն։ Մի լավ խառնելուց հետո ավելացնում ենք մանրացրած սխտորը։ Այս ուտեստի բույրը պարզապես արտակարգ է, իսկ թե որքան համեղ է, կհասկանաք, երբ պատրաստեք ինքներդ։ Եվս մեկ անգամ խառնում ենք, որպեսզի սխտորի բույրը տարածվի, այնուհետև ավելացնում ենք սերուցքային կարագը և հարած հաւկիթները։ Ստացվում է ախորժաբեր, առողջարար, սննդառատ, շատ համեղ ուտեստ։ Սիրելիներս, եթե նոր եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, որպեսզի բաց չթողնեք հայկական խոհանոցի համեղ բաղադրատոմսերը։ Ձուն լցնելուց հետո խառնում ենք, ծածկում ենք թավան և սպասում ենք ևս 2 րոպե։ Հավաքում ենք ընտանիքի անդամներին սեղանի շուրջ և անուշ ենք անում։ Բարի ախորժակ։ Այսօր էլ սունկը սպանախով այսպիսի հրաշալի բաղադրատոմս։ Դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։